Վերջերս հայկական կոնյակ արտադրողների հետ տեղի ունեցած միջադեպը եւ զարգացումները իրականում դեռևս շարունակվող խնդիրները, մասնավորապես Լարսի անցակետում վստահաբար բոլորը տեղյակ եք, մեզ առիթ ստեղծեց, առիթ հանդիսացավ ուշադրություն դարձնելու մեզ համար շատ կարևոր ուղղության, այն է ռուսական շուկայի դեպի Ռուսաստան արտահանման եւ այդտեղ թե տեխնիկական, տեխնիկատնտեսական, գուցե քաղաքական, այնքան էլ կարևոր չէ, բայց խնդիրների առաջացման պարագայում մեր տնտեսության համար ենթադրվող հնարավոր ռիսկերին եւ վտանգներին։ Իհարկե կոնյակի օրինակը իրականում պարզապես այսպես նմուշային օրինակ է, որովհետեւ դա իրականում տարածվում է մեր արտահանման գրեթե բոլոր ամբողջ սպեկտրի վրա, հաշվի առնելով դեպի Ռուսաստանի Դաշնություն արտահանման բավական մեծ բազմազանությունը եւ նաեւ մասնաբաժինը եւ թերևս հենց այդ մասնաբաժնով էլ սկսենք մեր այսօրվա հավելվածը։ Առաջարկում եմ միասին ուսումնասիրենք Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառության հատվածական իհարկե վիճակագրությունը, բայց այս վիճակագրությունը տարիների ընթացքում բովանդակային առումով ըստ էության չի փոխվում։ Մասնավորապես 2025 թվականի հունվար-մարտ ամիսներին Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառությունը մոտավորապես 1.5 միլիարդ դոլարի է հասել, որը ընդհանուր առևտրաշրջանառության մեջ դրա մասնաբաժինը կազմում է 35.3%, այսինքն միայն Ռուսաստանի Դաշնության հետ մեր առևտուրը զբաղեցնում է ընդհանուր առևտրաշրջանառության 35%-ը։ Եթե արտահանմանը անդրադառնանք միայն, ապա Հայաստանից նույն ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնություն արտահանվել է 698 միլիոն 458 հազար դրամի ապրանք, արտադրանք, որը ընդհանուր արտահանման 41.1%-ն է կազմել։ Փաստորեն արձանագրենք, Հայաստանի արտահանման գրեթե կեսը բաժին է ընկնում դեպի Ռուսաստան արտահանմանը, բաժին է ընկնում ռուսական շուկային։ Ինչով է սա պայմանավորված եւ լավ է արդյոք այս հանգամանքը, թե վատ։ Եթե փորձենք անդրադառնալ թերևս բանաձևային եւ շատ արագ բոլոր այն գործոններին, որոնցով պայմանավորված է այս պատկերի փաստը, հանգամանքը, ապա այդտեղ կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ շատ գործոններ, այդ թվում նույն աշխարհագրությունը, լոգիստիկ հնարավորությունը, ռուսական շուկայի մեզ համար թերևս ամենահասանելին լինելու ելնելով տեխնիկատնտեսական շատ պարամետրերից, Ռուսաստանի Դաշնության հետ տնտեսական հարաբերությունների, այսպես ձևակերպենք գործարար մշակույթի բավական լայն ինտեգրացվածությունը, ներծծվածությունը մեր տնտեսությանը եւ տնտեսվարողների կողմից եւ ի վերջո հանգամանքը, որ Հայաստանը եւ Ռուսաստանի Դաշնությունը գտնվում են միևնույն տնտեսական ինտեգրացիոն միության ներքո, Եվրասիական տնտեսական միության անդամ են, ինչը մաքսային եւ այլ պարամետրերով բավական մեծ արտոնություններ է առաջացնում, ինչով էլ պայմանավորված մենք ունենք փաստացի այս հանգամանքը։ Գալով արդեն հարցադրմանը, թե լավ է արդյոք, թե վատ, թերևս այստեղ որոշ վերապահումներ կան։ Իհարկե լավ է, որ ունենք Ռուսաստանի Դաշնության նման շուկա, հատկապես դա շատ կարևոր է մեզ համար, հաշվի առնելով հանգամանքը, որ Հայաստանի տնտեսությունը եւ հայկական շուկան ունի մասշտաբի էֆեկտի խնդիրը։ Եթե պարզ ձևակերպելու լինենք, ապա արտադրողի համար արտադրանքն ընդլայնելու, հավելյալ արժեք ստեղծելու կարևոր նախապայմաններից մեկը սպառման մեծ շուկա ունենալն է։ Հաշվի առնելով մեր տնտեսության եւ երկրի փոքր լինելը, այդ սպառման լայն շուկան ըստ էության այսօր առաջարկվում է իդեմս Ռուսաստանի Դաշնության եւ այս տեսանկյունից իհարկե լավ է այս հանգամանքը, որ ունենք նման հնարավորություն եւ եւս մեկ անգամ ընդգծվում է ռուսական շուկայի կարևորությունը։ Այլ է խնդիրը, որ որևէ կերպ այնքան էլ դրական կամ բացարձակ դրական չենք կարող գնահատել հանգամանքը, որ Հայաստանի առևտրատնտեսական, մենք այսօր խոսում ենք միայն առևտրային փոխհարաբերությունների մասին, այդ կախվածությունն է բավական մեծ Ռուսաստանի Դաշնությունից, այսինքն նորից մենք պիտի վերադառնանք այդ դիվերսիֆիկացիա կոչված հանգամանքին։ Իդեպ զավեշտալի թե ցավալի իրականություն է, որ վերջին տարիներին հատկապես այն իշխանության օրոք, որն ամենաշատն է խոսում դիվերսիֆիկացիայի մասին, հատկապես ռուսական շուկայից եւ այսպես ասենք եվրասիական ուղղությունից ածանցվելու, դիվերսիֆիկացնելու մասին ավելի շատ է խոսում, վերջին տարիներին հատկապես նույն կախվածությունը տնտեսական եւ առևտրատնտեսական հարաբերությունների պարագայում մասնավորապես ել ավելի մեծացել է։ Այս տեսանկյունից ֆիքսենք եւ արձանագրենք Հայաստանի համար արտաքին առևտրային այլ ուղղություններն անհրաժեշտություն են։ Սա շատ կարեւոր է ամրագրելը, բայց արդյոք դա նշանակում է, որ այդ դիվերսիֆիկացիա կոչված
հատվածը կամ այլ ուղղություններով աշխատանք տանելու եւ այլ ուղղությունների հնարավորություններն ունենալը պետք է իրականացվի ռուսական շուկայից հրաժարումով։ Տեսեք, շատ կարևոր է հասկանալ, որ դիվերսիֆիկացիան նոր հնարավորությունների, նոր խողովակների ձեռքբերումն է եւ ոչ մեկը մյուսով փոխարինելով, որովհետեւ եթե մի ուղղությունից կախվածությունը փոխարինում ենք մեկ այլ ուղղությունից կախվածությամբ, ըստ էության դիվերսիֆիկացիայի խնդիր որևէ կերպ չի լուծվում եւ շատ կարևոր է, որ այո, այլ ուղղություններում աշխատանքներ տարվեն, այո, դիվերսիֆիկացիան մեզ համար գեր անհրաժեշտ խնդիր է եւ օրակարգային, սակայն դա որևէ կերպ չպետք է լինի առկա եղած հնարավորություններից հրաժարվելու եւ այստեղ խողովակներ կոտրելու, խողովակներ փակելու ճանապարհով։ Նորից վերադառնանք մասնավորապես կոնյակի օրինակին, ես առաջարկում եմ էլի հատվածական վիճակագրություն դիտարկենք կոնյակի արտահանման եւ մասնավորապես Ռուսաստանի Դաշնության տեսակարար կշռին, որը նորից պիտի կրկնենք պարզապես օրինակ է, դա ըստ էության վերաբերում է մեզ մոտ արտահանելի ցանկացած, երևի թե ցանկացած, գրեթե ցանկացած ապրանքատեսակներին, բայց այնուամենայնիվ 2024 թվականի առաջին կիսամյակի տվյալներն ենք դիտարկում, մենք կոնյակի արտահանման ընդհանուր ծավալը մեր երկրից կազմել է 93020 լիտր։ Դրա թվում, այդ թվում միայն 12625 լիտրը բաժին է ընկել դեպի Ռուսաստան արտահանվող կոնյակին, այսինքն ստացվում է, որ միայն այս կարճ ժամանակահատվածում Հայաստանից արտահանվող կոնյակի մոտավորապես 13.6%-ը միայն բաժին է ընկնում դեպի Ռուսաստան արտահանվող կոնյակին։ Սա եւս բավական մեծ տեսակարար կշիռ է ընդհանուրի մեջ, հատկապես եթե հաշվի առնենք, որ մնացած մասնաբաժինները իրականում բազմազան տարբեր երկրների միջև շատ ավելի փոքր ցուցանիշներ եւ թվեր են կազմում։ Եթե մենք այս տեսանկյունը նորից պիտի հիշեցնենք, որ կոնյակի եւ կոնյակի արտահանման վրա թերևս շատ սևեռվել եւ հատկապես այս ապրանքատեսակի մասով կենտրոնանալն այնքան կարեւոր չէ, քանի որ սա վերաբերվում է մեզ համար արտահանելի բոլոր հիմնական ուղղություններին, բայց ֆիքսենք եւ արձանագրենք։ Կոնյակի օրինակով Ռուսաստանի Դաշնության շուկան թերևս հիմա դեռևս մեզ համար համարժեք իրատեսական այլընտրանքը չունեցող նշանակություն ունի։ Սա կարևոր հանգամանք է եւ այս պարագայում եւս մեկ անգամ պետք է ֆիքսենք եւ կարևորենք այն փաստը, այն անհրաժեշտությունը, որ մենք ունենք դիվերսիֆիկացիայի անհրաժեշտություն, բայց դա որևէ կերպ չպետք է լինի արկա հնարավորությունները չեղարկելու, արկա հնարավորությունները ոչնչացնելու ճանապարհով։ Շատ կարևոր է տեսեք, ֆիքսելը որևէ կերպ այս հանգամանքի մասին ընդգծումը, սրա մասին պարբերաբար բարձրաձայնումը պայմանավորված չէ աշխարհաքաղաքական նախընտրություններով, այս կամ այն աշխարհաքաղաքական կենտրոնի նկատմամբ որոշակի վերաբերմունքով կամ ճաշակով։ Սա փաստ է, սա իրողություն է եւ այս իրողությունը շրջանցելը առնվազն կարող է ենթադրել կամ կարող է ունենալ ռիսկեր սեփական տնտեսությունը դեպի սնանկություն տանելու։